Հալավերդու երիտասարդական միությունն արդեն 4-րդ տարին է, որ այցելում է Վանաձորի մանկատուն։ Բարեգործական այս ակցիան այս անգամ հնարավոր է դարձել տարբեր կազմակերպություններում եւ ուսումնական հաստատություններում կազմակերպած դրամահավաքով, սակայն միջոցների մեծ մասը հենց երիտասարդական միության անդամների շնորհիվ է հավաքվել։ Մանկատան փոքրիկները հյուրերին արդեն ճանաչում են եւ նրանց իրենց բարեկամներն են համարում։ Հյուրերին այս անգամ իրենց հետ բերել էին DVD նվագարկիչ եւ տեսասկավառակներ, նաեւ կազմակերպել էին տիկնիկային ներկայացում եւ այլ նվեր։ Փորձում ենք տարվա մեջ գոնե 2 անգամ, 1 կամ 2 անգամ անպայման գալ, կապ անպայման պահել, որ չստացվի մենք մի անգամ եկանք, տեսանք ինչպես են ապրում, գնացինք։ Չէ, մենք փորձում ենք մի փոքր ավելի բարձր դնել շեշտը, բարբերաբար հանդիպումների միջոցով ծանոթություն կապ ընկերություն հաստատելու համար։ Մարզապես մենք պարտք ենք համարում մեր փոքրիկների կողքին լինել եւ ինչ որ ձեւով աջակցություն ցուցաբերել նրանց։ Մանկատան երեխաներն էլ հյուրերի վերաբերմունք համապատասխան չթողեցին, երգեցին հյուրերի համար, ապա միասին տարբեր զվարճալի խաղեր խաղացին։ Այսօր շատ լավ ժամանակ անցկացրեցի, ուզում եմ որելիքն։ Նրանք շատ բարի են եւ նրանք բարի սիրտ ունեն։ Նրանք շատ լավն են, նրանք եկել են մեզ ուրախացնելու համար։ Շնորհիվ Հալավերդու երիտասարդական միության մանկատունացին, երեխաների օրը տարբերվեց մնացած օրերից։ Մանկատան բնակիչները անհամբերությամբ կսպասեն երիտասարդական միության հաջորդ այցին։ Միության անդամներն էլ խոստացան, որ չեն ուշանա։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Ֆորտունա, Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։